եթե դուք ձեզ վերագրում եք այդ իրավունքը դատելու եւ հոգեւորին, եւ աշխարհիկին, ես այդ իրավունքը չունեմ։ Երկու ճշտող հարց, հա։ Արքալույս քահանան կարող է պատարագ մատուցել սրբազան։ Ես այդ իրավունքը չունեմ պատասխանելու։ Ինչու՞։ Ինչու՞։ Դուք եք կարգալույծ արել։ Համբերեք, նախորդ հարցի պատասխանն եմ ասում, չվերջացնեմ։ Հա, բայց նախորդն էլ է։ Բայց հաջորդն չեմ որոնել։ Լավ, լավ, եթե այդպես է, ամեն հարցից 5 բառ։ Լավ, 5 բառով, 5 բառով ասեք։ Չէ, 3 բառով, 1 բառով կարգալույծ քահանան կարող է պատարագ մատուցել, թե ոչ, այո կամ ոչ։ Այդ կարգալույծ քահանա հասկացությունը հիմա ժողովի ժամանակ քննվելու է։ Չէ, Մայրաթորը արդեն տեսակետ է հայտնել սրա հետ կապված։ Եթե տեսակետ է հայտնել Այո, ասել է, որ դա պղծում է։ Եթե տեսակետ է հայտնել Մայրաթորը, ուրեմն ես այդ կարծիքին հակառակ որևէ բան ասել չեմ կարող։ Բայց Ստեփան Ասատրյանը պղծում է Հովհաննավանքը ձեզ։ Տեր Արամ կոչվող քահանա, որը կարգալույծ է։ Եկեք ճիշտ հասկանանք։ Չէ, Մայրաթորը այդպես է ասել, Որևէ եպիսկոպոս, որևէ թեմի առաջնորդ ենթակա է Մայրաթորին։ Մայրաթորի բաժիններն են, Մայրաթորի ծառայողներն են։ Վեհափառին ևս ենթակա է։ Եթե Մայրաթորը որևէ հայտարարություն է անում, ապա դա հայտարարություն է անում և ընդունելի է բոլորի համար։